Ընկերներ ջան, տեսեք, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու կողքը առաջ աղբանոց էր։ Հիմա տեսեք, բարեկարգվում է, հոգևոր հայրերը, մեծահասակները, երեխաները այստեղ են։ Մենակ պետք է տեսնեք երեխաների ուրախությունը, ինչ ակտիվ են մասնակցում ծառատունկին։ Շատ ապրեք։ Տեսեք, եթե այստեղ ջրելու խնդիրը լուծեն, գիտեմ ինչքան տեղյակ եմ, այստեղ ոռոգման հետ կապված խնդիր կար, դրա համար ներքևում տույաները անցած տարի չորացան, քաղաքապետարանի մեծ ծախսերը արված հօդս ցնդեցին, բերեցին նորից տնկեցին, բայց հուսով եմ գոնե սրանք թեկուզ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու հոգևոր հայրերի աջակցությամբ կջրվեն, կմեծանան եւ բավականին լավ տեսք կունենան։ Այս երեխաներն է կգան, տարիներ անց մեծացած կլինեն եւ կհիշեն, կասեն, ցույց կտան, կասեն, որ այս ծառերը իրենք են տնկել։ Առաջի շարքում տույաներ են, երկրորդում ասեցին ոնց որ կիպարիս է, հետո վարդեր կար այնտեղ։ Բավականին գեղեցիկ է լինելու։ Ապրեք։